Շնորհակալություն հաշվետվությունը ներկայացնելու համար։ Պետք է իրավամբ նկատենք, որ բավականին համեստ է եւ ծավալներով եւ ցուցանիշներով, եթե համեմատության մեջ ենք դնում այլ պետական մարմինների եւ ինստիտուտների հետ։ Այնուամենայնիվ հարցս այսպիսին է. ծրագրային բյուջետավորման տեսանկյունից բնականաբար մենք քննարկում ենք նաեւ ոչ թվային արդյունքները եւ արդյունավետությունը։ Ըստ ձեզ արդյունավետ է արդյոք սահմանադրական դատարանի գործունեությունը այն դրամաբանության մեջ, որ սովորական քաղաքացիների եւ հարկատուների հարկերից գոյացված պետական ինստիտուտ է, եւ ես ողջամիտ կասկած ունեմ, որ չի փարատում այն հույսերը եւ դրամադրությունները, որոնք առկա են հասարակության մեջ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ինչ վերաբերում է ծավալի եւ ցուցանիշների համեստ լինելուն, դա պայմանավորված է նաեւ ֆինանսական միջոցների համեստ հատկացումներով։ Քիչ առաջ ներկայացել մեր ազգային ժողովի ֆինանսական կատարողականը, որտեղ խոսում էր 5.4 միլիարդ մոտ, ես դա հիշեցի, հատկացումների մասին, մեզ ընդամենը հատկացվել է 704 միլիոն դրամ, եւ որի գերակշիռ մասը աշխատավարձն է եւ դրան հավասարեցված այլ վճարումներ, այսինքն մենք այլ ծախսեր, հատուկ ծրագրեր սահմանադրական դատարանը չի իրականացնում, որպեսզի այդ առումով մենք եւ ֆինանսական միջոցներ ունենանք եւ ավելի հետաքրքիր դիտարժան լինի մեր հաշվետվությունը։ Իսկ ինչ վերաբերում է գործունեության արդյունավետությանը, ապա սահմանադրական դատարանը դա սահմանադրությամբ ստեղծված հատուկ գործառույթներով մարմին է, որը իրականացնում է իր առաքելությունը, սահմանադրական արդարադատությունը, եւ այստեղ կարծում եմ, որ ես ինքս լինելով տնտեսագետ չեմ կարող առանձնացնել այնպիսի տնտեսական ցուցանիշներ, որոնց հնարավոր լինի գնահատել սահմանադրական այդ մարմնի գործունեությունը։ Ինչ վերաբերում է հարկատուների հաշվին նման մարմին ունենալու անհրաժեշտությունը եւ այլն, կարծում եմ դա համենայն դեպս գոնե իմ կողմից հիմնավորման կարիք չունի, որովհետեւ այդ սահմանադրական դատաներ կան աշխարհի բազմաթիվ երկրներում եւ դրանք իրականացնում են իրենց առաքելությունը։ Ինչ վերաբերում է մեր երկրի սահմանադրական դատանի եւ դուք ինչպես նշեցիք հանրության սպասումների արդարացմանը, կարծում եմ, որ այս առումով շատ առարկայական են ցուցանիշները, հատկապես քաղաքացիների կողմից ներկայացվող անհատական դիմումները, որի առումով մենք հաշվետու ժամանակաշրջանում ունենք աննախադեպ աճ, եւ ասեմ դες, որ մեր դիմումատուների գերակշիռ մասը դա անհատական դիմումներն են, որոնցով սահմանադրական դատան են դիմում Հայաստանի քաղաքացիները։ Հաշվետու ժամանակաշրջանում մենք ունեցել ենք այդպիսի 170 անհատական դիմում, երկրորդ տեղում մեզ մոտ կառավարությունն է դիմումների քանակով եւ այլ մարմինները, որոնք իրավասում են դիմել սահմանադրական դատան, եւ ավելի լավ հանրային վերաբերմունք, վստահություն, քան իրենց վերաբերող խնդիրների սահմանադրականության իրավական ակտերի հարցը սահմանադրական դատարանում քննելու հարցը, քան անհատական դիմումներն են, ես մի քիչ դժվար եմ պատկերացնում, իսկ թվերը վկայում են սահմանադրական դատարանի բարձր հեղինակության եւ հասարակության մեջ նրա նկատմամբ ունեցած բարձր վստահության մասին։ Շնորհակալ եմ։ Տեսեք, արձագանքում եք ընդունում։ Իրականում հանրային վստահությունը բարձրացնելու եւ թափանցիկության տեսանկյունից առավել թափանցիկ եւ հասանելի դարձնելու համար լավ գործիքակազմ է ամբողջ աշխարհում, Հայաստանում եւ հավանաբար նաեւ ձեզ համար, այդ հասանելիությունը ապահովել նաեւ էլեկտրոնային հարթակներում նիստերի ուղիղ հեռարձակման եւ մաչելիության տեսանկյունից։ Ցավոք, սրտի ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ սահմանադրական դատարանը իր նիստերի հասանելիության համար հոգ է տանում այն դեպքում, երբ դատարանը քննում է հասարակության մեջ աղմուկ հանած որոշակի միջազգային կոնվենցիաներ, այնպիսի փաստաթղթեր, որոնց նկատմամբ հասարակությունը ինչ-ինչ վերաբերմունք ունի, եւ կներեք, բայց այստեղ ես որոշակի միտում եմ նկատում, առաջարկում եմ, որ հաջորդ տարվա բյուջեի հայտում դուք ներկայացնեք նաեւ պահանջ, որ հնարավորինս հասանելի, բաց եւ մաչելի դառնա, որպեսզի հանրության մոտ էլ, եթե կասկածներ կան, դրանք փարատվեն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Սահմանադրական դատարանի նիստերի ուղիղ հեռարձակման մեծ հաշվով անհրաժեշտություն, անկեղծ ասած, ես չեմ տեսնում, որովհետև սահմանադրական դատարանը իր նիստերը գերակշիռ մասը
Երևի թե 98-99% իրականացնում է գրավոր ընդհացակարգով, իսկ այդ դեպքում սահմանադրական դատանը խորհրդակցական սենյակում աշխատում է բացառապես գաղտնիության սկզբունքով։ Եվ գրավոր ընդհացակարգի դեպքում սահմանադրական դատանի նիստերի դահլիճում միայն հրապարակվում է ընդունված որոշման ամփոփիչ մասը, իսկ օրենքով սահմանված 3 օրյա ժամկետում մենք հրապարակում ենք դատարանի կողմից կայացված որոշումը ամբողջությամբ։ Այսինքն միայն այդ ամփոփիչ մասի ընթերցանության ուղիղ հեռարձակման ապահովումը կարծում եմ, որ կարող այնքան էլ նպատակահարմար չի։ Իսկ ինչ վերաբերում է ձեր կողմից ընդգծված հանրային հնչեղություն գործերի առցանց հեռարձակմանը, ապա դա իրականացվել է առ այսօր ոչ թե սահմանադրական դատանի աշխատակազմի, այլ նիստերի մասնակցող լրատվամիջոցների կողմից, իսկ մեզ նիստերը բաց են բոլոր քաղաքացիների, եթե լրատվամիջոցների համար, եւ նրանք առանց անկաշկանդ իրավունք ունեն հեռարձակելու դատանի նիստերը։ Մինչև հիմա հեռարձակում իրականացվել է զանգվածային լրատվամիջոցների կողմից։ Շնորհակալ եմ։